Parev tez aramiden haystani bedagan herustade sutyan yeteri lureru hertagan togargumne aisor yeterov aramiden haystani hanrapetutyan askayin jogovi 2018 tvagani endrutyunneru hertagan teknadzun rusastanun uni bolor ledzaknere mer darazashrchani nor vaderazm tul chedalu hamar varchapet nikol pashinyan konyai haygagan yegeretsin pidi veratsvi yerkitsapanneru duni suryo mech apektutyan zoherutive hasadze 240-i Սուրյական բանակը կպատրաստվի բոլոր ճակատամարտերեն մեծագույնին իդիբի համար։ Դիկանագերդի մեջ բարետային ժամ հայտարարված է։ Դերսիմի մեջ արգելված է մնցուրի մշակույթի և խնության փառատոնը իրականացնելը։ Հրաչյա Փիլիպոսյան իր տեխնազությունը առաջացրած է Արևմտյան Հայաստանի Հանրապետության ասկային ժողովի 2018 թվականին գայանալիք ընտրություններուն։ Նշենք, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ասկային ժողովի 2018 թվականի պատգամավորի տեխնաձուներու առաջադրումը սկսած է 2018 թվականի փետրվար 1-ին։ Պատգամավորության տեխնաձուին գոմե իրականացվող ստորակրահավաքը գգայանա հատուկ հաստատված ծևատուխտերու միջոցով։ Տեխնաձուն պետք է ներգրավցնե ինքնագենսակրություն, կորդինացիոն համառոտ ծրագիր և իր վերապատրաստման վկայականը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ասկային ժողովը կգազմվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի անձնակերն ունենալը բարդատիր է պատգամավորության տեխնաձուին համար։ Տեխնաձուն իր առաջադրման համար պետք է հավաքե և ներկայացնի Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն առնվազն 200 ստորագրություն։ Ընտրություններում մասնակցելու պայմաններուն գրնակ ավելի մանրամասն ծանոթանալ Արևմտյան Հայաստանի հեռուստատեսության Գայքեչեն։ Հայաստանի վարչապետը կգարձե, որ Ադրբեջանի ռազմադեն չարեդորափանությունը գավելցնե պատերազմի հավանականությունը։ Անհամոզված է նաև, որ Ռուսաստանը պատերազմը թույլ չդալու համար բոլոր լծակներն ունի։ Այսօր մասին Էխո Մոսկվի ռադիոգայանի հետ հարցազրույցին ասաց է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետի խոսքով իրավիճակը դարաձաշրջանեններ շատ լարված է ու հաշվի առնելով Ադրբեջանի ռազմաշունչ հրեդորապանությունը Արցախի շուրջ պատերազմի հավանականությունը շատ մեծ է։ Մենք պետք է պատրաստենք պատերազմին։ Ես ու բոլորը Հայաստանին մեջ համոզված ենք, որ Ռուսաստանն ունի բոլոր միջոցները մեր տարածաշրջանին փորփոքման նոր շրջադարձ ցույց չդալու, եւ Ադրբեջանի գոմե Հայաստանի ու Արցախի վրա հարձակումը զսպելու համար, ընդգծած է Փաշինյանը։ Ես ոչ մեկ կերպով չեմ գնար հավատալ, որ մեր ռազմավարական գործընկերը, մեր թարավոր եղբայրն ու բարեկամը թույլ կտա, որ պատերազմը լա։ Չեմ գնար հավատալ ադոր, նշեց ան։ Թուրքիա Քոնյա նահանգի Ակշեհիր շրջանին գտնվող 19-րդ տարու հայկական եկեղեցիներեն մեկը պիտի վերածվի երկիզապաններու մշակույթի տունի։ Քոնյա նահանգի զարգացման վարչության ֆինանսավորմամբ իրականացվող մշակութային նախագիծի շրջանակներեն ներս որոշված է վերոնշյալ հայկական եկեղեցին վերանորոգել և վերապոխել մշակույթի տունի։ Ակշեհիրի քաղաքապետի խոսքերով այս պահի թրությամբ վերանորոգման աշխատանքներու 85%-ը ավարտված է։ Գնահատեսվի, որ եկեղեցին դառնա Ակշեհիրի 3-րդ մշակութային կենտրոնը։ Ավելցնենք, որ Ակշեհիր քաղաքի հայկական եկեղեցին կառուցված է 19-րդ տարուն, իսկ հայոց ցեղասպանության ետ աստիճանաբար փլուզուր է։ Իր ժամանակին եկեղեցին սպասարկած է 500 հոգիանոց հայ համայնքին, սակայն ներկայիս Ակշեհիրի մեջ հայեր կրետը չեն մնացած։ Արդեն 240 մարդ մահացած է Սուրյո հարավին տեղի ունեցած ահապեկչության հետևանքով։ Ավելի վաղ հաղորդված էր, որ տեղի ունեցածի արդյունքով մահացած է 150-ն ավելի մարդ։ Խոշոր բայթունը որոդացած է Դամասկոսեն 92 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Սուեյդա քաղաքի ծայրամասին գտնվող Սուըլ-Խդրա բանջարեղենի շուգային մեջ։ Ավելի ուշ տեղեկությունները ստացած են Ալ-Մուսալլեհ շրջանի մեջ բայթունի մը վերաբերյալ։ Ահապեկչությունները ուղեկցված են քաղաքի հարևանությամբ գտնվող բնակավայրերու վրա զինյալներու հարձակումներով։ Հարձակման պատասխանատվությունն իր վրա վերցուցած է Իսլամական պետություն ահապեկչական գազմագերբությունը։ Հարավային Կունեյթրա և տարակավարներուն մեջ հաջող գործողությունն իդ քսուրյական փանակը կպատրաստվի սկսելու նոր մեծ գործողություն մը՝ ուղված Իդլիբի և Լատակիո նահանգներու շարք մտարածներու ազատագրման։ Ըստ ռազմական աղբյուրին, Սուրյո փանակի ընդդիր ուժը, վակրներու զորքերը այժմ կենտրոնացած են Ալ-Ղափի, Թաշտի և Ջսրել շուղուրի շրջանը ազատագրելու համար։ Անոնք մտադիր են հարաճիգա շապատներու ընթացքին այս անգամ անցնելու Իդլիբի նահանգային շրջան, քանի որ լիովին բարդության մատնած են դարային հարավարևմուտք գտնվող Յարմուգի շրջանի դահիշական ահապեգիչներուն։ Սուրյական հանրապետական բահագախումբն ու Սուրյո փանակի 4-րդ զրահաբաց զորամասը համատեղ կմեկնին Լատակիո Հիսուսագոմը գտնվող Ջաբալել Թուրքմենի և Ջաբալել Ակրաթի տարածքները։ Անոնք պիտի զորաշարժվին ազատագրելու համար Լատակիո Հիսուսային տարածքները, որպեսզի ապահովեն Թուրքիո հետ սահմանագիտ շրջաններու անվտանգությունը։ Սուրյական փանակին համար սա անգասկաց պիտի դառնա մղված ամենածանր պայքարը,
քանի որ Իդլիբի եւ Լատակիո շրջաններուն մեջ հաստատված ահապեգիչներն ու անոնք, որոնք հատուկտաս ընթաց անցած են, ունին ամեն տեսակ զինամթերք, չհաշված օդար երկրյա հավաքագրված զինյալներու ներգրավումով անոնց ուժեղացումը։ Սուրյական փանագի ամենամեծ խոչընդոտը այս գործողության ժամանակ կրնալալ թրկական փանագը, որ Սուրյո Հիսուս Արեմադյան շրջանի այս տարածքներուն ստեղծած է թիդորթական թիրքեր, բարեդային ժամ հայտարարված է։ Արեմադյան Հայաստանի դիքրանագերտ նահանգի խուրբ շրջանին մեջ փողոց դուրս գալու արկայք սահմանված է։ Թրկական զինյալ ուժերը այստեղ կպատրաստվին քյուրդ զինյալներուն թեմ հատուկ գործողության։ Նշված է, որ թրկական օդուժն այս տարածքին մեջ կպատրաստվի ոչնչացնել Քրդաստանի աշխատավորական գուսակցության, խմբավորման քրոհայիններու շարք մռազմավարական թիրքերը, ինչպես նաև թակստոցներ և զինանոցներ։ Նշենք, որ թուրք-քրդական հարաբերություններու սերման հերթական փուլը սկսած է 2015 թվականի ամռանը։ Դերսիմի նահանգապետարանը արգելած է Դերսիմի մեջ Մնցուրի մշակույթի և բնության փառատոնը անցնել, որ պետք է տեղի ունենար հուլիսի 26-29-ը։ Նահանգապետարանի հայտարարության մեջ կնշվի, որ փառատոնը անցնելու համար բավարար փաստաթուղթեր չեն ներկայացված։ Փառատոնի գազմկոմիտեի նախակա Ալի Հայդարփենը, արձագանքելով նահանգապետարանի այս արգելքին, նշած է, որ հարցին վերաբերյալ հայտարարություն պիտի տարածե։ Անկամ եթե արքիլեն, միևնույնն է, մենք կայցելենք մեր սրբավայրը եւ ցանկի կգոչենք փարադոնի իրական նպատակը, նշած է ան։ Հիշեցնենք, որ անցյալ դարյալ հայտարարված արդագաղթ թրության պատճառով Դերսիմի մեջ արգելվեցավ Մնցորի մշակույթի եւ բնության փարադոնը գադարել։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Արձիկ Սլացի հայրենասիրական ստեղծագործությունը։Սովորական փոխարեն դարձերը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հերոստատեսության Բաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։